Հայաստանում առնվազն են վերջին 15 տարում անցկացված սոցիոլոգիական հարցումները տարբեր կազմակերպությունների, այդ թվում ԳԵԼԱՊ-ի, այդ թվում ամերիկյան հանրապետական, այո, հենց դրան եմ անդրադառնում, այդ թվում ամերիկյան հանրապետական ինստիտուտի քաղ բանտարկյալների մասով, եւ այն որ ասում են նախկինները, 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 որևէ նախկինի ժամանակ, մենք չենք ունեցել թիվ, որ հասարակության 47%-ը հաստատի եւ իմպերատիվ պնդի, որ Հայաստանում կան քաղ բանտարկյալներ եւ նրանց 43%-ը այսօր քաղաքական բանտարկյալ է համարում Արմեն Աշոտյանին։ Իդեպ Արմեն Աշոտյանին քաղաքական բանտարկյալ է համարում նաեւ Եվրոպան, եւ ինձ համար առնվազն, որովհետեւ ես ակտիվ կոնտակտներ ունեմ եվրոպացի իմ գործընկերների հետ, եւ ինձ համար առնվազն հասկանալի չէ, թե ինչու նույն եվրոպական ժողովրդական կուսակցությունը, IPP-ին, որը վեր եվրոպական ամենամեծ, ուրեմն, կուսակցությունն է, վերազգային ամենամեծ եվրոպական ընտանիքն է, բավականաչափ ակտիվ չէ Արմեն Աշոտյանի հարցում։ Ես անընդհատ աշխատում եմ եվրոպացի իմ գործընկերների հետ, եւ չկա որևէ եվրոպական կառույց, որ Արմեն Աշոտյանի քաղաքական բանտարկյալ լինելը դնի կասկածի տակ։ Չկա, ավելին, չկա որևէ Նիկոլական, որ ինքը Արմեն Աշոտյանի քաղաքական բանտարկյալ լինելը դնի կասկածի տակ, որտեվ այն քեյսը, հա, որով Արմեն Աշոտյանին, ուրեմն, կալանավորել են, այնքան զավեշտ է, այնտեղ այնքան ընդեղ իրավաբանություն չկա, որ նույնիսկ ամենավերջի զտարյուն Նիկոլականը, տվյալ դեպքում Ախուրյանցի անոն, Արմեն Աշոտյանին վստահաբար համարում է քաղաքական բանտարկյալ։ Եվ գիտեք, նման թիվ 47% հասարակության, ես նայել եմ, հա, դեմոկրատիայի ինդեքսով նայել եմ աֆրիկյան տոտալիտար երկրներ, աֆրիկյան տոտալիտար երկրների այսօր ցուցանիշ ունենք մենք, 47%-ը գտնում է, որ Հայաստանում կան քաղաքական բանտարկյալներ, եւ քաղաքական բանտարկյալ է նաեւ նույն Գրիգորի Խաչատուրովը, որին, գիտեք, այնքան աբսուրդ է իրան մեղսագրվող հոդվածը, ինչ որ գույքի, վաճառքի եւ այլն եւ այլն, որ ես չգիտեմ, այլևս հասկանում եք, եւ միևնույն է, այս գործերը բոլորը գնալու են Արմեն Աշոտյանի քեյսը գնալու է եվրոպական դատարան, այնտեղ մի ոպե անգամ կասկած չկա, որ այդ բոլոր դատավորները, այդ բոլոր պատվիրատուները, այդ ամենին բոլորը, հա, չմտածեք, թե մենակ Հայաստանի Հանրապետությունը տուգանքա վճարելու Արմենի գործով եւ դուք պլստալու եք, չէ, մենք ամեն ինչ անելու ենք։ Օգոստոսի 16-ին լրանում է Արմենի կալանքի ժամկետը, ես վատատես եմ, ճանաչելով Նիկոլ Փաշինյանին, ես վատատես եմ, որ ինքը իր մեջ կգտնի այդքան բարոյական ուժ, հա, եւ հրահանգ չի տա դատարանին Արմենի կալանքի սանկցիան երկարացնել, բայց ես էստեղ ակնկալում եմ նաև հասարակության ակտիվ աջակցությունը, եւ շատ կարեւոր է, այո, որ հասարակությունը 43%-ը գտնում է, որ Արմեն Աշոտյանը քաղաքական բանտարկյալ է։